Պատրաստ ենք, ժողովուրդ։ Սկսեցինք։ Հա, սկսենք։ Պարոն Ղազինյան, Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ընթացքում նշել է, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը պետականացվելու է եւ տրվելու է կառավարման մասնավորի կողմից։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Մեկնաբանում եմ նախ առաջինը, որ դեռևս արբիտրաժի որոշումը չկա, մեկ, երկրորդը Առաջ-Հայաստանի վարչական դատարանը մեր հայցը մասնակի էր բավարարել, 7 կետից 4.5-ը բավարարել էր։ Հիմա վերաքննիչում է գտնվում, նախ հարց, թե ինչ են անելու, եթե այդ դատարանները ի օգուտ Տաշիր կապիտալի որոշում կայացնեն, եւ երկրորդը, մենք շատ վատ փորձ ունենք կապված հավատարմագրային կառավարման տալու հետ, օրինակ Վիոլա ջուրը տրված է հավատարմագրային կառավարման եւ անգամ կառավարությունը ընդունում է, որ խնդիրները ներդրում չանելուց է, իսկ ներդրում պետք է անի պետությունը։ Հիմա նախ պետք է պարզել, թե այդ կազմակերպությունը ինչքանով է վերցնելու եւ տարեկան մոտարապես 45-50 միլիարդ ներդրումային ծրագիր ով է իրականացնելու։ Ենթադրում եմ, որ այդ ընկերությունը չի իրականացնի, որովհետեւ իր սեփականը չի, պետք է վերջը շահույթ ունենա։ Պետությունն էլ չունի այդ հնարավորությունները իրականացնելու, եւ երկրորդ տարբերակը, արդյոք կա, այսպես հարց իրենց, կա այն միջազգային ընկերությունը, որը պատրաստ է դեռևս վեճի փուլում գտնվող ընկերությունը, այսինքն ոչ, հա, թղթով գերակա շահ են ճանաչում, պետականացնում են, էս նույն թեմայից է, ինչ որ ես ասում էի։ Խլում եք, որովհետև ազգային ժողովը ձերն է, էս ձերն է, էս ձերն է, բայց արդյոք հեղինակավոր միջազգային կազմակերպություն գտնվի, որը այս փուլում կհամաձայնի դա ձեռք բերի, ու կամ վերցնի կառավարման։ Միակ տարբերակը, ես կարծում եմ, կամ մեր երկու, մեղմ ասած, ոչ բարեկամ պետություններից, կամ այլ պետությունում գրանցված, բայց այդ երկու պետությունների կողմից ֆինանսավորվող կազմակերպություն կարող է լինել։ Կապիտալը ինչքան է գնահատել, պարոն Ներեք, որ Թուրքիային նկատի ունի։ Թուրքիա, Ադրբեջան։ Ճիշտն ասած, նախորդ գնահատում, բանակցությունների փուլի գնահատումը կա, դուք գիտեք, այս նորը ես չգիտեմ։ Դեռևս, ներողություն ասեմ, դեռևս գնահատման պետք է տրվի։ Հիշում եք, ես դեռևս մեկ տարի առաջ ասում էի, որ մենք պնդում ենք, որպեսզի դա տրվի միջազգային հեղինակություն ունեցող ինչ-որ կազմակերպության գնահատման, որովհետև իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունում չկա այդ մասշտաբի ընկերության գնահատող կազմակերպություն։ Եթե պետք է գտնեն մեկին ճնշելով իրենց ուզած թիվը ստանան, դա շատ հանգիստ կարող են անել, բայց եթե դա չարեցին, դա եւս մեկ կասկած է ունենալու այդ գործարքի մեջ ամբողջ իր ընթացքում։ Պարոն Ժամանակավոր կառավարիչը Ռոմանոս Պետրոսյանն ասում է, Կարապետյանները մեր հետ կապի դուրս չեն գալիս, խորհրդի նիստերին չեն մասնակցում, տարածքային կառավարման նախարարությունում հենց քննարկում էր հանրային, ներկա չեն գտնվել, որևէ ձևով կապի դուրս չեն գալիս։ Ինչի՞ չեք խոսում, ինչի՞ չեք ասում ձեր դիրքորոշումը, թեկուզ խլելու հետ կապված, որ դուք պնդում եք, որ խլում եք։ Ասեմ, նորից մնալով բարեկրթության պայմանավորվածության սահմաններում, ոնց են ասում, մի ասեք սուտ են խոսում, ասեք ճիշտ չեն խոսում։ Հիմա 14 րոպեանոց հանրային լսումների ժամանակ մեզ չեն հրավիրել։ Միշտ եղել է այսպիսի պրակտիկա, գրավոր ծանուցել են։ Այս պարագայում տնօրենների խորհուրդը սեփականատերը չի ծանուցել։ Իրենք ասում են, կայքում դրել են, կիմանայիք։ Երկրորդը, քաղաքացիները ներկա չեն եղել, չնայած այնտեղ նշվել է, ու եթե իրենք իրենց համարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ առումով են նշել, որ ներկա են եղել նաև քաղաքացիներ, իրավական առումով ճիշտ են։ Երրորդը, եթե ի սկզբանե մեկ տարվա ընթացքում այդ գործընթացը սկսելուց սկսում են ազատել աշխատանքից 30, 40, անգամ 50 տարվա պրոֆեսիոնալների եւ բերում են իրանց քաղաքացիական պայմանագիր կուսակցության մարդկանց, որոնք չեն հաջողել ինչ-որ ընտրություններում կամ մնացածը։ Եթե սկսում են կեղծ, ստահոդ, զրպարտիչ տեղեկություններ տարածել մեր ղեկավարի նկատմամբ, այսինքն այստեղ գործընկերային հարաբերությունների պահպանելու նորից գնդակը իրենց դաշտում է։ Իրենք գնացին հակառակ ճանապարհով։ Ինչ վերաբերում է երկու օր առաջվա հայտարարությանը, որ, չեմ սխալվում, 260 միլիոն, հա, այդ տնօրենների խորհրդի աշխատանք։ Ախր մենք այստեղ, ես օրինակ, այստեղ պետք է սովորեմ մի բան։ Միշտ ինձ իմ ծնողները սովորեցրել են. մի անգամ կարող է չլսես կամ չպատկերացնես, երկրորդից ավելը, որ ասում են ինչ որ բան, չհասկանալը խնդիր է։ Ինչ որ մենք մի տարի ասում էինք, որ տոկոսները վճարում է Կարապետյան իր գրպանից, վերջում հանձնաժողովի նախագահ ընդունեց, հիմա նույնն է։ Տնօրենների խորհրդի աշխատավարձը վճարում է Սամվել Կարապետյանը։ Որևէ ձևով սակագնի մեջ չի մտնում։ Դա նույն բանն է, որ կանխիկ հանիթա այդ մարդուն։ Բացարձակ։ Այսինքն, ստեղ եւս մանիպուլյացիա է։ Այս ամեն ինչը համադրելով կարող եք բացատրել Նարեկ Կարապետյանը ինչ խոսի։ Եվ վերջին հաշվով Նարեկ Կարապետյանը, չէ, ես առաջ օրվանից ասել եմ, ուժեղ եք, ճիշտ եք, մեզ հանցագործ եք, ասում եք, եկեք բանավեճի։ Մի տարի է գալիս եմ։ Պարոն Ղազինյան, այդ պահը որ Բոլորին դիմել եք, խուսափում են։ Հիմա այս բաների մեջ ոչ մեկ կա, ոչ Սիվիկ կա։ Մի տարի է նույն վիճակն է։ Չգիտեմ, այդ իրանց հարցեր եք արդեն։ Պարոն Ղազինյան, այդ դրվագը որ խնդրեմ կմանրամասնեք, որ ասում եք պարոն Կարապետյանն էր աշխատավարձը տալիս, այսինքն դա մուտք էր լինում ընկերության հաշիվ, Չէ, իր շահույթի հաշվին, վերջին հաշվով, ժողովուրդ, ինքը ինչով։ Իր գրպանից։ Չէ, ասում եմ, դա նույն բանն է։ Այսինքն, ես չեմ ասում արել է այդպիսի բան կամ պետք է աներ։ Նկատի ունեմ դա, տեսեք, հեցի, օրինակ, իմ աշխատավարձը որպես գլխավոր տնօրեն, կամ այսօր ինչ որ ստանում է այդ կառավարիչը, այո, դա սակագնի մեջ է։ Այն գումարը, որ մենք վճարում ենք, այդ սակագնի մեջ մտած է։ Տնօրենների խորհրդի աշխատավարձը մտած չի սակագնի մեջ։ Նկատի ունեմ, բեռ չի հանդիսանում մեր բոլորի հոսանքի վարձի համար։ Ինչքան է տնօրենի աշխատավարձը։ Գլխավոր, եթե չեմ սխալվում, հայտարարել են, Սխալվում է, ո՞րն է, դուք ես չեմ ստացել, չէ, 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 չէ։ Ես եղել եմ իրացման տնօրեն, գլխավոր տնօրենի տեղակալ, հունիսի 23-ի, եթե չեմ սխալվում, մեկ ամսով եղել եմ ժամանակավոր պաշտոնակատար։ Ես այդ աշխատավարձ չեմ ստացել, կառավարիչը ստանում է ստաբիլ, հարցրեք թող ասի։ Պարոն Բայց 5 միլիոնի շրջանակներում է։ Լիպարիտ Դրմեյանին դուք էիք գործուղել կառավարություն։ Դուք կանխագուշակել էիք տարիներ առաջ, որ պիտի նման գործընթաց սկսվի, Լիպարիտ Դրմեյանին էլ գործուղել էիք կառավարություն։ Խելագարության կանխավարկածով առաջնորդվենք, ծննդատանը որ ծնվում էր, մենք արդեն այդտեղ էինք, էլի։ Ասենք, դե լավ։ Այսինքն, ներողություն եմ խնդրում, ստացվում է, որ իշխանության համար, ով որ որոշում է արտահայտել օրինական կարծիք, որը հակասում է կառավարության ղեկավարի կարծիքին, համարվում է տրոյական ձի։ Եւ երկրորդը, այստեղ շատ լուրջ պրոբլեմ կա, ժողովուրդ։ Այսինքն, կա անձ Հայաստանի Հանրապետությունում, որը օֆիցիալ, այսպես բոլորի աչքի առաջ հայտարարում է, որ ինքը օրենքից վեր է։ Մարդը ասում է, ես օրինական, այսպես հղումներ անելով օրենսդրական կարգավորումներին, տվել եմ հանձնաժողովի նախագահի դիումին ի պատասխան կարծիք, որ ինչ, օրինակ, հանձնաժողովի նախագահը գրել է վերջին հաշվով խելոք բան արել։ Իր, այսպես ասած, վրա չմնալու համար գրել է կառավարության, ասում է, այս դեպքերում ինչ անեմ։ Պարոն Ղազինյան, Իսկ կներեք, հիմա ինքը տվել է ինչ պետք է արվի ըստ մեր եւ այդ համաձայնագրի, որ մենք միացել ենք համաձայնագրին։ Հիմա մարդը ասում է, չէ, իմ կարծիքին հակառակը, կապ չունի, օրինական է։ Իհարկե կներեք, էլի չէի կարող, հա, ավելի վաղ պարոն Դրմեյանի հետ պայմանավորվել կամ ինչպես գործընկերս է ասում գործուղել, բայց ընթացքում արդեն որ թեման առաջ եկավ, փորձեցիք իր հետ ինչ որ ճանապարհներով կապի Բացարձակ, դուրս գալ, սենց ասեմ ձեզ։ պայմանավորվածություններ ձեռք բերել, թե ոչ։ Բացարձակ, նախ ասեմ, որ Երևան քաղաքը շատ փոքր է, ես Լիպարիտ Դրմեյանին մեկ անգամ տեսել եմ, եթե չեմ սխալվում, ինչ-որ միջոցառման ժամանակ, դրանից այդ իրա դուրս գալուց 1.5-2 ամիս հետո։ Կյանքում առաջի անգամ ազնվորեն, համոզված եմ նաև Կարապետյանները, բայց ինչի համար շուտ ճանաչեինք, կասեք, այսինքն մենք հիմա այդ նույն ով որ արտահայտում է իր կարծիքից տարբերվող օրինական կարծիք, նշանակում է վաճառված է չակերտների մեջ կամ դե չի լինում, ժողովուրդ։ Այսպես գնման Պարոն մեջ է Ղազինյան, բայց նորմալ չի, որ օրինակ բոլորը այդ կարծիքը կիսեն կամ չգիտեմ, նույն տեսակի, որ օրինակ դուք էլ հիմա ազգային ժողովում ներկայացվածություն ունեք, մի խմբակցություն եք եւ ձեր բոլորի գաղափարները, այսպես ասած, մի ուղղությամբ է գնում, որ դուք նույն ֆրակցիայի մեջ եք։ Բա Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, բա ուրիշ մարդ, Չէ, կառավարության կառավարության մարդ, որ ոնց կարա իմ տեսակետը չկիսի ու հակառակ բան ասի։ Հիմա դու ոնց եք պատկերացնում մեր ֆրակցիան ունենա կտանեք, օրինակ։ Աստված չանի, մեկ, չեմ ուզում։ Ու չկա տենց ընդհանրապես որևէ տեսլական կամ որևէ նպատակ կամ ապագա, ամեն դեպքում իմ անձը մի գերագնահատեք։ Եվ երկրորդը, կրկնում եմ, հիմա պատկերացրեք, մեր ֆրակցիայում կայացնում ենք մի որոշում բոլորով, որը հակաօրինական է։ Այսինքն, եթե ես կանգնում եմ, ասում եմ, եղբայր, հակաօրինական է, նախ մեր ֆրակցիան իր ղեկավարով հանդերձ չեն անի հակաօրինական բան, առավելևս չեն ստիպի թիմից մեկին, ոնց ասեմ, իրենց կարծիքին համաձայն լինելու պատճառով գնալ հակաօրինական քայլի։ Մենք գիտեք ինչ ենք, մենք չենք ասում բարոյականով ճիշտը որն է, մենք չենք ասում իմ հետ հարաբերությունը օրինակի համար ունեցեք կամ մյուս հետ, դրա համար այդ կարծիքը արտահայտում, չէ, մենք ասում ենք խոսքը վերաբերվում է օրինական, օրենքի հիման վրա հիմնված կարծիքին։ Չէ, օրինակ թիմից տարբերվող օրինակ մեկը կարող է քվեարկություն անել, օրինակ ինչ որ նախագծի։ Մեկը կարող է ասել, որ Սամվել Կարապետյանը չի կարող վարչապետ դառնալ։ Չէ, դուք նորից գնում եք քաղաքականի վրա։ Ես նորից եմ ասում, եթե այդ մարդը մտել է քաղաքական թիմ, եթե այդ մարդը մեր գաղափարներին, այսինքն իմացել է, չէ՞, սկզբից, որ Սամվել Կարապետյանը բարերար է, ոչ թե իրենց ասած ինչ որ չեմ էլ ուզում բարձրաձայնեմ։ Նարեկ ջան, խոսքս նորից եմ կրկնում, վերաբերվում է այն ճանապարհներին, որտեղ կա օրենքին հակաօրինական արարքի մասին է խոսքը։ Պարոն Ղազինյան, պարզապես Նիկոլ Փաշինյանն էլ, օրինակ, մեզ լրագրողներից մեղադրում էր նրանում, ասում է, հիմա Լիպարիտ Դրմյանին որ հանել ենք, միջազգային ատյաններում ամեն ինչ նորմալ, ասում է, բա ինչի՞ չեք լուսաբանում, որ ջախջախվել են։ Ո՞վ։ Դուք։ Ա, թուղթ ուզեք մի հատ։ Հերիք չէ։ Ես էլ ասում եմ ջախջախել ենք։ Հիմա ինձ կհարցնեք, չէ, ինչի հիման վրա եք ասում ջախջախել ենք։ Բայց այդ դեպքում համոզված եմ բոլորդ էլ խիզախ եք եւ տեսնում եմ ձեր գործունեությունը, բայց օրինակ, սենց մի նեղացեք, բայց պատկերացրեք, ոչ եմ ասելու այնտեղ վախենում եք նրան հարցնեք, իհարկե ոչ։ Ասեք, լավ, թուղթն ուր է, որ ջախջախելը չեմ պատկերացնում, արբիտրաժը այսպես մուրճը խփի, ասի համարեք, որ Տաշիր կապիտալը ջախջախվեց։ Չէ, չի լինում այդպիսի բան։ Վերջը որոշում ա լինում։ Ուր է այդ որոշումը։ Բանը, Բերեք խոսքից գործի անցնենք, էլի։ Պարոն Ղազինյան, ինչու եք տարիներ շարունակ, ՀԵՑ-ը ինչու է տարիներ շարունակ գնել ապրանքներ, պահեստավորել, որոնք բանի պետք չէին։ Ռոմանոս Պետրոսյանն է ասում, ասում է, դրանք բոլորը դուրս են գրել, վաճառել են, գումարը բան ենք, բյուջե ենք մուտք արել ՀԵՑ-ի, ասում է, կար լիքը գնված բաներ, ընդ որում Տաշիրի ընկերություններից գնված, որոնք այդքան էլ ՀԵՑ-ի կարիքների համար պիտանի չէին։ Նախ առաջինը պահանջում եմ, որպեսզի այդ ապրանքատեսականին հրապարակվի։ Երկրորդը, կարող եմ ունենալ հիմնավոր կասկած, որ դա մտածածին է, մի պարզ պատճառով։ Երբ որ վարչական դատարանը ասում էր ընդունման հանձնման ակտ չկա, այսինքն ելակետը չկա, որտեղից պետք է համեմատություն արվի։ Իսկ ով ասում այդ ապրանքները տեղ են։ Եվ երրորդ ամենակարևոր հանգամանքը, ընդհանրապես ՀԵՑ-ը ունենում է ապրանքների տեսակներ, որոնք ուզես չուզես պետք է ունենաս, դա կարող է մի քանի տարի, 5 տարի, 10 տարի պետք չգա։ Դրան ի ապացույց ձեզ մատնանշեմ Էրեբունու դեպքերը անցած տարվա վերջի։ Ինչ էր եղել, տրանսֆորմատորը այրվել էր, ենթակայան, տրանսֆորմատոր ենթակայանը մեծ, եւ չունեին իրանք այդ բաները, չէին պահեստավորել։ Ինչ արեցին։ Այդտեղ նաև կարծում եմ ծուղակ կար մեր համար, ընդամենը պարոն Կարապետյանը ունենալով հանդերձ տրամադրեց։ Ինչ վերաբերում է ինչու ենք առել մեզ հետ փոխկապակցված, ժողովուրդ, գիտեք, երբ որ տնտեսություն ես զարգացում, արտադրություն ես հիմնում, այդ գործարանները, եթե ցանկություն ունենաք, սիրով ձեզ կուղեկցենք, կտեսնեք ինչ գործարանների մասին է խոսքը, մալուխի, տրանսֆորմատորի։ Այսինքն, այստեղ մեզ մեղադրում են մի քանի կամ որոշ դեպքում տասնյակ միլիոններ ներդրում անելու համար եւ աշխատատեղ ստեղծելու համար։ Այսինքն, պատկերացիք, չէ, բերել է։ Չէ, թանկով Տաշիր ընկերություններից առել եք բաներ, դա է իրենց։ Այդտեղ եւս մի խնդիր կա։ Երբ որ իրենք ասում են թանկով, գիտեք ինչ, ինչ ասեմ, հիմա դուք հագել եք ինչ-որ մի շոր, որը իմինից թանկ է։ Հիմա այստեղ դնել, համեմատել, ասել, ես ձեզ ասեմ ինչ եք թանկ առել, պիտի ասեք լավն է, չէ՞ որ թանկ է։ Նորից կրկնում եմ, իրենք չինական, ու չեմ ուզում այդ պետության անուն տամ, որտեղ նույն չինականի մեջ կա շատ լավը եւ կա ավելի վատը։ Թող տան որ ապրանքն են առնում իր գործարանով, արտադրած երկրով եւ այլն, այստեղ այդ գնահատումը շատ սխալ է։ Լույս եք տվել, հարուստները երբեք գումար չեն վճարել, կարմիր արյուն են, կապույտ արյուն են ունեցել։ Ռոմանոս Պետրոսյանը անդադար կրկնում կրկնել է, որ հարուստները մշտապես լևի լույս են ունեցել, Տաշիր գրուպը երբեք դաչաներին լույսը լևի է եղել հարուստների դաչաներում, դրանց ո՞նց եք դուք արձագանքում։ Ինչ բան ա եղել, պարոն Ղազինյան։ Ես ճիշտն անգամ, ես ճիշտն ասած դա առաջ անգամ եմ լսում, բայց այստեղ կա մի բան։ Պատկերացնում եք մի հատ իրավիճակ, որ հիմա ես շատ կոպիտ բարեկրթությունը դնեմ մի կողմ, կոպիտ պատասխանեմ ու ոնց որ ստեղ ասում, ասեն դե քաղաքական գնահատական ենք տալիս։ Ամենայն պատասխանություն։ Մի անգամ, եթե չեմ սխալվում, այստեղ նստած է այդ պատգամավորը իրանց, հայտարարեց, որ տասնյակ մարդիկ Գյումրի հետ կապված, որ իսի բան ա եղել, ասում եմ, ապացուցի, մինչև այսօր չկա։ Նորից կրկնում եմ, ժողովուրդ ջան, բերեք մի քիչ մշակույթ փոխենք։ Այդ խոսքի հետ խնդրում եմ ձեզ թախանձագին, հարգելի լրագրողներ, ներողություն, երբ որ ասում են կապուտ անունը հարուստ ու դաչեն, ասես անուն ազգանուն կտաս։ Ընդամենը, ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, Հայաստանի Հանրապետությունում, այո, եղել են գողություններ, այո, պայքարել ենք, հազարավոր, կարող եմ ասել, ակտեր են գրել մեծ գումարներով, բայց ես որպես իրասման տնօրեն ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, չի եղել որևէ ձեր ասած հարուստ, պաշտոնավոր կամ ինչ-որ արտոնյալ մարդ։ Պարոն Ղազինյան, կներեք, այդ դեպքում այդ միացումների գները ինչի հաշվին կարողացան իրենք 50 քանի հազարով էժանացնել։ Ասեմ։ Այսինքն կար հնարավորություն, բայց Ասեմ ձեզ, իսկ ձեզ հետաքրքիր է ով ա դա թանկացրել։ Ձեր օրոք չի եղել։ Չէ, օրոք ինչ կապ ունի, ով ա թանկացրել։ Հանձնաժողովը։ Հիմա նույն հանձնաժողովին մի հատ հարցում ուղարկեք, ասեք, հարգելի հանձնաժողով, ինչի ես ուղարկել, բացատրեմ ձեզ։ Երբ որ ժամանակին այդ նոր միացումները ավելի էժան էին եւ քիչ էին, մենք ինչ էինք անում, մենք ներդրումը կատարում էինք, տասնյակ տարիների ընթացքում տոկոս էինք ստանում, այսպես ասած, հետ վերադարձը։ Այս շինարարական բումի պատճառով մոտավորապես 15-ից 20 անգամ շատացավ ներդրումների կարիքը։ Մենք ասացինք, որ չունենք այդ գումարը այս պահին։ Հանձնաժողով, դու որպես պետական մարմին լուծի հարցը։ Հիմա հանձնաժողով ուներ մի քանի տարբերակ, կամ ընդհանուր ժողովրդի համար սակագինը թանկացներ, կամ ինչ որ մի բլոկի, օրինակ, հանրային սեկտորի համար թանկացներ, կամ էլ նոր միացումները թանկացներ։ Ինքը ընտրեց քաղաքական, նախընտրական, այսպես միջավայրի համար իրանց համար առավել նպաստավոր տարբերակը, վերցրեց, թանկացրեց այդ բանը, այսպես ասած, նոր միացումը։ Հիմա եկավ դրանից դիվիդենդ քաղելու ժամանակ, ինքն էլ վերցրեց, իջացրեց, ընդամենը։ Գիտեք ինչի համար, որովհետև երբ որ մենք 45-ից 50 միլիարդ ներդրումային ծրագիր ունեինք ու անում էինք 90 եւ 95%, իրենք կեսը չեն անում, այդ գումարը տեից ավելանում։